Ղար դատավոր Գրիգորյան, քարտուղարությամբ Կարապետյանի, Արղամանյանի, Գևորգյանի, մասնակցությամբ Մեղադրող Լևոնյանի, Պաշտպան Հովհաննեսյանի, 2018 թվականի մարտի 5-ին դրամբար դատական նիստում քննեց գործած Մեղադրանքի Անահիտա Լյուդվիգի Շահնազարյանի ծնված 1958 թվական Հրաստանի Հանրապետության Թբիլիսի քաղաքում ազգության հայ քաղաքացի բարձրագույն կրթության այդ երեխանքի ոչ միայն նախկինում չդատապարտված ֆիզիկապես վատ առողջի աշխատում է Երևանի Տիպ 20 միջնակայք դպրոցում որպես ուսուցչուհի, աշխարհով բնակվում է քաղաք Երևան նոր առաջ 22 փողոցի Տիպ 43 տարի որպես հապամամիջոց ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջիկ հետով առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչել։ Եվ Քնարիկ Բագրատի Մարտասյանի ծնված 28.05.1957 թվական Երևան քաղաքում ազգության հայ քաղաքացի ընդհանուր կրթության այլի հնարքի ոչ միայն նախկինում չդատապարտված ֆիզիկապես առողջ է, աշխատում է Երևանի Տիպ 6 դպրոցում որպես Տեռնակող աշխատող բնակվում է քաղաք Երևան, Վարդաշեն 6-րդ փողոց, 66 կոտորակ 1 շենք, բնակարան 302, որպես հապամամիջոց ընտրվել է ստորագրություն չհեռանալու մասին։ Մեղադրվում է Հայաստանի Հանրապետության քաղաքական օրենսգրքի 38.179 հոդվածի առաջին կետով առաջադրված մեղադրանքում իրեն մեղավոր չի ճանաչել։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 20-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն դատան հրապարակում է դատավճռի եզրափակիչ մասը հետևյալ բովանդակությամբ։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 357, 360, 365, 369, 373 հակասներով դատարանը վճռեց Անահիտա Լյուդվիգի Շահնազարյանի ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջիկ հետով նախատեսված անցանկում և դատապարտել ազատազրկման 5 տարի 6 ամիս ժամկետով առանց գույքի բռնագրավման, որը պետք է կրի արդարադարձության նախարարության համապատասխան հիմնարկում։ Անահիտա Լյուդվիգի Շահնազարյանի նկատմամբ ընդգրկված ստորագրություն չհեռանալու մասին խափանմամիջոցը տվել անփոփոխ մինչև դատավճռի օրինական ուժումից փակելը։ Քնարիկ Բագրատի Մալխասյանի ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 38.179 հոդվածի 3-րդ մասի առաջիկ հետով նախատեսված անցանկում և դատապարտել ազատազրկման 5 տարի ժամկետով առանց գույքի բռնագրավման։ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 70 հոդվածի համաձայն Քնարիկ Բագրատի Մալխասյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը պայմանականորեն չկիրառել և սահմանել փորձաշրջան 3 տարի ժամկետով նրա վարկաբեցի նկատմամբ վերահսկողությունը դնելով ազատությունից զրկելու չկապված պատիժների իրականացման համապատասխան ծառայության վրա։ Քնարիկ Բագրատի Մալխասյանի նկատմամբ ընտրված ստորագրություն չհեռանալու մասին խափանմամիջոցը թողնել անփոփոխ մինչև դատավճռի օրինական ուժումից մտնելը։ Իրեղեն ապացույց ճանաչված բանկային քարտերը և ապացույց ճանաչված սկավառակները, փաստաթղթերը, անձնական գործերը, հրամանների և ցուցակների պատճումները թողնել քրեական գործին։ Անահիտա Լյուդվիգի Շահնազարյանից հոգուտ պետ բյուջե բռնական ձև 12,240,000 դրամ գումար որպես անցագործյան հետևանքով պետությանը պատճառված գույքային վնասի հատուցում։ Անահիտա Լյուդվիգի Շահնազարյանից և Քնարիկ Բագրատի Մալխասյանից համապատասխան կարգով հոգուտ պետ բյուջե բռնական ձև 4,307,738 դրամ գումար որպես անցագործյան հետևանքով պետությանը պատճառված գույքային վնասի հատուցում։ Նախաքննական մարմնի 2015 թվականի մարտի 10-ի որոշման անվաստանյալ Շահնազարյանի պատկանող գույքի վրա դրված արգելանքը թողնել անփոփոխ, մինչև գույքի վրա կալանք դրելուց բխող սահմանապակումների կիրառման անհրաժեշտության վերանալը։ Դատավարության մասնակիցների կողմից դատավճիռը կարող է բողոքարկվել հրապարակման պայմաններում, թե ժամկետում
Հայաստանի Հանրապետության վերակնիչ գրական դատարան։